Գոհար ու թեպականի դեկտեմբերի 21-ին Թուրքիայի խորհրդարանում աննախադեպ միլիադարձություն տեղի ունեցավ։ Պատգամավորներից մեկը 니스տի ժամանակ բարձրազան դատապարտեց հայոց եղեռնը։ Ավելին նա հայերից ներերեցություն խնդրեց երիտ Թուրքերի կատարած ոչռագորցության համար։ Նրա այս խիզախությունը ողջունեցին միայն քրդական փոկրատիվ խմբակցության անդամները, սակայն Փաստը արդեն կարևոր է։ Ցեղասպանության մասին խոսում են անգամ Թուրքիայի խորհրդարանում։ դերին տարինին դըզուր դիլենեջ կերան դորեր առաջ փոկրատիվ խումբ լինելով թուրքերը եկան անատոլիայի հողերի վրա եւ ստեղծեցին 3 մայր ցամակների տարածքներ միավորող կայսրություն միթե հնարավոր է որ այս տեսի կայսրության ձևավորման ընթացքում թուրքերը տեղի ազգերի հանդեպ չեն կատարել արարքներ որոնց համար արժիներություն խնդրել Միթե անմեղ մարդկանց արյուն չի հեղվել։ Միթե ուրիշին պատկանող հողեր չեն գրավել։ Այդ ամենը ներողություն խնդրելու հիմք չէ, ուր են 1 միլիոն հայերը, ուր են կորել այդ մարդիկ։ Բոլորըդ շատ լավ գիտեք։ Այդ դեպքում ինչու եք լռում։ Մեջնիսական Օսման Օսսելիկի ելույթը նվիրված էր քրդական բարեփոխումներին, բայց падգամավորը որոշեց օկտտվել այն հանգամանքից, որ հայտնվել էր ամբիոնի մոտ, եւ իր վերաբերմունքը արտահայտեց հայեր ներեցեք մեզ ակցիայի նկատմամբ։ 1915-ի իրադարձությունները գնահատելով նա քրդերեն մի բառ արտասանեց, որը ցեղասպանություն է նշանակում։ Հենց դրանից հետո ելույթը ընդհատվեց նախագահողի կողմից։ Դուք որոնք ունի ապրածի շեյերն է։ Դակա Չունի քննարկվող հարցի այդ։ Դուք վիրավորում եք Թուրք ժողովրդին։ Անիրավ մեղադրանքներ մի ներկայացրեք։ Մենք յետերերություն եք խնդրում դա կնշանակի որ անզապ դուք եք մեղավոր։ Դա ծեր անձնական գործն է։ Թուրք ազգը ոչնչու մեղավոր չի եւ ներողություն խնդրելու առիチュնի։ Բայց նախքան ողջամար որ օրսելիքի խոսափողը կանջատվեր, նա հասրեց արտաբերել՝ իրականացված բոլոր գործողությունների համար հայերից ներողություն եմ խնդրում։ Անդիմադիր ժողովրդավարական հասարակության կուսակցության խմբակցությունը, որը ներկայացնում է Օսման Օսսելիկը, ի նշան խոսքի զրկելուտեն բողոքի ամբողջ կազմով լքեց նիստերի դահլիճը։ Հայերեններ դաձի վեմ համարում որ ես առաջինն եի ով կարողացավ բարձրացնել հայոց ցեղասպանությունը դատապարտելու անհրաժեշտության հարցը Թուրքիայի խորհրդարանում։ Մեր կառավարությունը ահռելի գումարներ է ծախսում, որպեսզի ցեղասպանության հարցը չբարձրացվի Ամերիկայի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Շվեյցարիայի խորհրդարաններում։ Բայց ան կարող է լրացնել սեփական խորորթարանի падգամավորների զայնը։ Իրավիճակը փոխվում է։ Այևս հնարավոր չէ ཐակցնել ճշմարտությունը, այլևս անիմաստ է շղթել իրողությունը։ Պետք է հաշտվել այն մտքի հետ, որ պատմությունը արտագրել հնարավոր չէ։ Պետք է խոստովանել եւ ապաշխարել։ Şimdi bunlar benim hazırladıklarım. Osman Oselik'e ծնունդով Mardin'ից է, որտեղ ժամանակին շատ հայեր են ապրել։ Նա ազգությամբ կուրդ է։ Հայերի ներողություն խնդրելով Օսսելիքը դատապարտում է ոչ միայն Օսմանյան Թուրքիայի կառավարությանը, այլև իր հայրենակիցների շատերին, ովքեր ներգրավված են եղել երիտ Թուրքերի հրեշավոր ծրագրի իրագործման մեջ երմենիlere ի İlişkîn հայերին սպանելու համար օգտագործվում էին քրդերից բաղկացած համիդիե կոչվող ոչ կանոնավոր զինված ջոկատները որոնց իշխանությունները առաջարկում էին տիրանալ հայերի ունեցվածքին դա առանձին քուրդ բեերի կատարած հանցանքն է սակայն բազմաթիվ քուրդ մարտիկ հակառակը փրկում էին հայերին պապս իր հայ ընկերներին փրկել են ཐակնելով իր տանը մեր հարևան հայերը մեզ ասում էին մենք Թուրքիայի համար դարձանք ճաշը Իսկ դուք լինելու եք ընտրիկը։ Այժմ հասկանում ենք, թե ինչ նկատի ունեին։ Մեծիսում տեղի ունեցած միջադեպի ընթացքում Օսման Օրսելիքի դիրքորոշումը աջապանեցին ժողովրդավարական հասարակության կուսակցության բոլոր աջակցවորները։ Իրավապաշտպան Աքին Բիրդալը նրանցից մեկն է։ Նա միակ թուրքն է, քردական ֆոկրամասնության շահերը խորհրդանոց ներկայացնող խմբակցությունում։ Օսման արդաշտան önce Կարևոր չէ ազգությամ թուրքես կուրդես թե այլ կարևորը խիղճ ունենաս Օսման Օսսելիքի հայտարարություն արտահայտում է մեր ընդհանուր դիռքորոշումը Վստահում եմ ձեզ մեր քուսակցությունը հետևողականորեն պաշտպանելու է հայերի արդարության իրավունքը Էրմեններից շոք Թուրքիայի գեր็จեական ներողությունը ես հայտնեցի հայերին դեռ 15 տարի առաջ 95 թվին Ստամբուլում կայացած մի կոնֆերանսում ես ասացի իմ հայ եղբայրներին եթե մի օր որոշեք վերադառնալ ձեր հողերը իմացեք որ մենք քրդերս պետք է բացենք ձեր դեմ մեր սրտերը եւ ګهրկաբաց ընդունենք վերադարձեք սա նաեւ ձեր հողն է այդ ելույթից հետո Գորժ Գայլեր խմբավորման առաջնորդ Ալփարսան Թուրքեշը ինստերտի միջոցով հարցում արեց՝ դում հողերնե՞ս համաձակվում բաժանել։ Ես հողեր չեմ բաժանում։ Ես պարզապես ուզում եմ կողք-կողքի ապրել իմ հայ բարեկամների հետ, որոնց հանդեպ ահาวոր անարթարություն է տեղի ունեցել։ Եթե սկսված գործընթացը հետագայում է զարգանա ներկա տեմպերով, հողերի հարցնել վաղ թե ուշ կդառնա արդիական։ Հայեր ներեցեք մեզ ակցիան, չի ընդդադրում որևէ վերաբերմունք հայերի կողմից լкված տարածքների ճակատագրի հանդեպ, առավել ևս չի շոշափում ցեղասպանության համար նյութական փոխհատուցման հարցը, բայց թուրք մտաուռականներից ոմանք այժմ արդեն բարձրացնում են այդ հարցը։ ڇونکہ armeni sorununu այսը շատ կարև է սերմավարժական հարցը մեկներողությունով փակվող հարց չէ ազգեական հատվել դրա պատասխանատվությունը պիտի գրի մեր ունեցածի համար որպես փոխածում հայերը ինչ են ուզեն մենք թուրքերս պիտի գլուխներս կախ այո պատասխանենք մենք պարտավոր ենք վճարել բարդքը միայն այսպես կկարողանանք 1915-ի գեխտը մեր ձերքերից մաքրել Եթե հայերը տարածները իդ պահանջեն, ես դա շատ բնական կհամարեմ։ Ուրեմն պետք է վերադառնանք։ Ես չեմ բացառում, որ կգա մի օր, երբ մենք թուրքերս, հայերի եւ քրդերի միչեւ բանացյուսներուն որպես անկողմնակալ եւ անաչար միջնորդ հանդես գանք եւ կօգնենք նրանց գցել ապագա հայ-քրդական սահմանը։ Մեր գործը չէ թե որտեղով այն կանցնի։ Գրող եւ հասարակական գործիչ Թեմել Դեմիրերի շարադրած սցենարը անիրական է թվում, բայց տվյալ դեպքում ոչ այնքան կարևոր է դրակյանքի կոչելու հնարավորությունը, որքան այն փաստը, որ Թուրքիայում կան մարդիկ, ովքեր կարող են հրաπαրակավ խոսել այդ մասին։ Ավելին գրողը պատրաստ է անզամհ, անհատապես պատասխանատվություն կրել երիտ թուրքական ռեժիմի գործողությունների համար։ Մեսելա բեն Չորումլույը Ես շուռումից եմ։ Պատ քաղաքում ժամանակին փոշիյան անունով հայկական թաղամասքար։ Հենց այդ հին թաղամասի տարածքում է մեր տունը։ Վերջերս իմացա, որ մեր տունը նույնպես հայի է պատկանել։ Հրանտ Դինքի սپانսորություններից հետո միայն հայրս որոշեց, որ պիտի պատմեմ ինձ դրա մասին, այսինքն 580։ Իմ նախիները հայրենի ոչ մի վատ բան չեն արել։ Այդ տունը ժամանակին թուրքից են գնել։ Սակայն Փաստը մնում է փաստ, ես հայի տանն եմ ապրում։ Թուրքիայի գրեթե յուրաքանչյուր քաղաքացի, եթե փորի իր ընտանիքի պատմությունը, կբարձի, որ այս կամ այն ձևով օգտվել է հայերի ողբերգությունից։ Մի բան հստակ գիտեմ՝ ուշ թե շուտ իմ քաղաքում կրկին հայկական թագամասի վինելը։ Հայերը պիտի վերադառնան իրենց հողերին։ Մենք էլ նրանց դները իրենց պիտի վերադարձնենք։ Գերող Դեմիրերի արտահայտած մտքերը ավելի շուտ բացառություն են ընդունված կանոններից։ Իս կանոնները ցheladrumen turkakan օրենքները, որոնք գրվում են Onur Öymen'i պես մարդկանց կողմից։ Նա Աթաթուրքի կողմից ստեղծված Թուրքիայի խոշորագույն ժողովրդահանրապետական կուսակցության փոխնախագահն է։ Öymen-ը հայկական հարցի նկատմամբ ամենա-ռադիկալ դիրքորոշում ունեցող падգամավորներից մեկն է։

դրանում ողբերգություն չկա։ Թուրքերը օրինակ ժամանակին Ալթայում էին ապրում, բայց հետո տեղափոխվեցին դեպի արևմուտք։ Այսօր ոչ մի թուրքի մտքով անգամ չի անցնում հայտարարել, թե մենք Ալթայում ցեղասպանության են կենթարկվել եւ տարածքային պահանջներ ներկայացնել Ալթայի հողերի հանդեպ, սակայն հայերը նման բանանում են։ Իսկ ով կպատասխանի այն ահռելի վնասների համար, որ հայերը անատոլիան լքելուց առաջ պատճառել էին թուրքերին ապացուցված է որ հայերը ավելի քան 530000 թուրք են սպանել այդ տարիներին այդ հանցագործությունների համար պատասխանատվությունը ոչ որս ոչ, ոչ չի գրել հայեր ներեցեք մեզ ակցիային օնուր օյմենի արձագանքը բավականին յուրօրինակ է նա հանդես եկավ պատասխան արշավով Թուրքական նախկին 60 դեսպաններ եւ բարսաստիճան դիվանագետներ ստորագրեցին նրա կողմից կազմված հայտարարության տակ, որում մտաւորականների նախաձեռնությունը որակվում էր որպես դավաճանություն եւ սեփական պատմության նկատմամբ անհարգալից վերաբերմունք։ Ավելին դիվանագետները պահանջում էին, որ ներողություն խնդրեն իրենց հայերը։ Հայ-երմենի իлишքիների զարարը ու Հայերը պարտավոր են ներողություն խնդրել մեզանից, սակայն չգիտես ինչու իրենք են ներողություն ակնկալում։ Թուրք դիվանագետներին սփանող ասալայի գործիչներին Հայաստանում չեն դատապարտել։ Ավելին, այդահաբեկիչերին Երևանում շարունակում են հերոսացնել։ Նույնը վերաբերում են Մեզիս խմբավորման անդամներին։ Մենք պահանջում ենք, որ միջազգային հանրությունը դատահատական դա այս խայտառակությունը։ Ուйմենը առաջիններ ով ձեռնամուխ եղավ հայեր ներեցեք մեզ ակցիայի պատասխան ստորագրահավաքին։ Այսpսի արշավների թիվը տասնյակից ավելին է։ Ահա նման ինտերնետ կայքերից մեկը, որի միջոցով կարելի է հայերին մեծadrankներ հասայացնել։ Կայքը կոչվում է Ինքներդ ներողություն խնդրեք։ Մեր այցելության պահին ստորագրածների թիվը 49926 ն էր։ Քիչ ավելին, քան հայերից ներողություն խնդրելու կողմնակիցների աճումը։ Նման հանրային ակցիաների կազմակերպիչներից մեկը 2005-ին ստեղծված Թալաթ Փաշակոմիտեն է։ Նրա հիմնադիրներն են Հյուսիսային Կիպրոսի Թուրքական Ինքնահարչակ Հանրապետության Նախին Նախագահ Ռաուդենկ Թաշը եւ Թուրքական Աշխատավորական Կուսակցության Առաջնորդ Դողուփերին Չեկը։ Առաջինը խուսափում է, է հայերի հետ հանդիպումներից, իսկ երկրորդը այժմ բանդում է ահաբեկչական գործողությունների միջոցով պետական հեղաշերժում իրականացնելու փորձ կատարելու ողադրանքով։ Այդ պատճառով մենք բավարարվեցինք նրա ворթու Մեհմեդ Բերինջեկի հետ հանդիպումով, որը նույնպես ուսակցության կรรคառուն գործիչներից է։ Ահանա ցույցադրում է Թալաթ Փաշա համաթուրքական շարժման համագումարի մասնակիցների պատկերով բաստարը։ Այդ օրգանիզացիա э стараются Талиат Паша կոմիտեին ապատակա հայերի անհիմն մեղադրանքների եւ արևմտյան երկրների խորհրդարանների կողմից